Լորվա հանգստությունն է տիրում Աթան բնակավայրում։ Շատերը կասեն դատարկվող գյուղ է, բայց հարի ուտես, որ հանգստությունն է ոչ թե դատարկվող գյուղի նշան է, այլ բնավորություն, որ միայն աթանցիներին է բնորոշ։ Շուրջ 70 տնտեսություն ունեցող գյուղում անդորը երբեմն խախտվում է, հատկապես երբ սարերն են սկսում բարձրանալ ձիերը։ Սմբակավորների ռիթմերը սարերից փչող քամու հետ մեկնարկում են առօրյա բանու գործին անցնելու սովորույթը։ 47 թիվեն, 77 տարեկան։ Ինչ եք պահում, ինչ կենթանի։ Անասուններ, ամեն տեսակի, կովի, խոշոր եղջերավոր, մանրել ունենք էտա, անց աճառել ենք, ձիեր, խոս, խոզը շատ ունենք, բաս, այդ ցավն ենք ամեջը համար, թե վերացանելի։ Աթանն այն գյուղերից է, որ չունի խանութ, սպասարկման կենտրոններ, մարդիկ ապրում են անասնապահության ու բնության հաշվին։ Հատկապես ամռան սեզոնին սերոք պապի աշխատասիրությանը անտարբեր չեն մնում երբեմն գյուղ այցելող զբոսաշրջիկները, իսկ հիմնական հետաքրքրությունը հենց ձիավարությունն է։ Աթանցի սերոքն ասում է, գյուղացու առօրյան ինքնին հետաքրքրություն է զբոսաշրջիկի համար։ Մեկ-մեկ տուրիստն են գալի հավեսով, ձիով, ուր են գնում Իջևանի մոտ, այդ կողմեր են գնում։ Էլի մեր մոտով սարով գիտես, կարս են դե հարցփորձ անում, բան, ոտքը ոնց են ես կան քայլը։ Բայց ցանկությունն է ձիերով գնալու։ Հա, իրանք, բակ ձի են ուզում, որ նստեն գնան, կամ էլ նկարվում են, նկահանվում են, բայց շատը գալսա ձիեր են, թե վարձատրում են, թե ինչ են անում, ձի են վերցնում գալի ձիվա, նստում են գալի։ Հա, մեկը չալը, մեկն էլ էլի կարմիրա, նան էլ ջերան եմ ասում, իրանք հասկացող կենթան են միջայլոց, հենց ինձ տենում են, ձենները գծում են, արդեն զգում են, որ գնում են իրանց կերակրելու։ Համիրում ես խոսկի համար թեքվեմ են պատի կողմը, արդեն սկսիտի ձեն հանիլը, հետո է ճանաչում են էլ ինձ։ 77-ամյա սերոք պապա գյուղի այն տարեցներից է, որ ոչ մի անգամ չի հոգնում կենդանիներ պահելուց, գարնանգալում պես ձիերին ազատ է թողնում, վերջիններից բնավորությունը լավ է հասկացել, անազատությունը ձիերը չեն սիրում, նշում է բնակիչը։ Իրանց մի որ չկապենք, բռնենք, իրանք իրանցով ապրում են, հա, բաս թողած, մի սատ, հա, ուղակի կայլերի պատճառով մի բերել ենք ստեղ, ես ամիամիս հետո բաց եմ թողել։ Իրանք են մեն իրանց մարածում, դրախած ծարել, լրիվ իրանց մարածում, անց մեկ շպետք է բան է սելի, ու շատ է էլ սելի, շատրության կենտրոնում են էլ մշտ։ Միակ վատ բանն այն է, որ երբեմն ձիագողություն է կատարվում, պայմանավորված մարդկային գործոնով, ասում է սերոք պապը։ Գողանում էլ են, այդ էլ տարածված բայն, որ գողացան, մեկ էլ պատճառաբան եմ են մեջբերում ալում, թե գայլերն են տարել գերել։ Ես իմ երկու ոտնանի գայլն ապետ, թե չորս ոտնանի կարասա, ապացուս ես։ Հովերով պարուրված գեղատեսիլ սարերի գրկում ծվարած լորվագյուղերն առանձնանում են հենց բնությանը մոտ գտնվելու առավելությամբ, ուստի գողտրիկ անկյուններում թաքնված պատմությունները գյուղ եկածյուրին անմիջապես գրավում են ու աղմկոտ առօրյայից կտրվելու հնարավորություն տալիս, հենց այդպիսինն է նաև Աթանը, բացի այն, որ գյուղում վաճառակետեր չեն գործում, ճանապարհներն էլ վատթար վիճակում են գտնվում, նշենք, որ գյուղ տանող ճանապարհը սկսել է հիմնանորոգվել անցած տարվանից։ Աստղիկ Խաչատրյան, Խանհովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։